քաղաք, որին արժանի ես դու։ Այս կարգախոսով է Գյումրեցուն ներկայանում «Մեր քաղաքը դաշինքը», որը կյանքի նոր որակ ու շունչ է խոստանում բերել հանրապետության երկրորդ քաղաքին։ Ինչ արժեքներով է պատրաստ «Մեր քաղաքը դաշինքը» ստանձնել տեղական ինքնակառավարման մարմինների պատասխանատվությունը։ Լավագույնս ներկայացված է դաշինքի տարբերանշանի միջոցով։ Կենտրոնական պատկերները հիշեցնում են վեր բարձրացված ձեռքերով մարդկանց, ինչը արտահայտում է ուրախություն, ազատություն, միասնականություն և առաջընթացի ձգտում։ Թեք գծերը փոխանցում են շարժման, աճի և դինամիկայի զարգացման զգացողություն, ինչպես նաև կարող են ասոցացվել ծառերի հետ, որոնք խորհրդանշում են արմատները, ավանդույթները և համայնքի ամուր հիմքերը։ Գյումրեցուն ուրախություն, ազատություն, միասնականություն և առաջընթաց բերելու հաստատակամությամբ են Միացյալ Հայաստան և Հայրենիք կուսակցությունները ստեղծել «Մեր քաղաքը դաշինքը», որի ցուցակով առաջադրված 34 թեկնածուները Մարտուն Գրիգորյանի գլխավորությամբ ամեն ինչ անելու են՝ ավանդականն ու ազգայինը պահելով, նորովի ներկայացնելու հայր քաղաքը՝ Գյումրին։ Շատ մեծ դժվարությամբ եմ այս որոշումը կայացրել։ Մեծ պատասխանատվություն ունեմ և այդ պատասխանատվությամբ գնալու եմ առաջ։ Բոլորս գիտենք մեր երկրում ինչ է կատարվում այս օրերի ընթացքում, ինչ մեծ դժվարություններ, ինչերի միջով ենք անցնում ու Աստված գիտի, թե առաջիկայում ինչ նոր մարտահրավերներ ու փորձություններ են սպասվում մեզ։ Քաղաքապետի ընտրություններին մասնակցությունս ինքնանպատակ չէ։ Դա արժանապատվության հարց է, ինքնասիրության, պատվախնդրության, նամուսի, թասիբի։ Դաշինքի ցուցակում ընդգրկված են մարդիկ, որոնք բոլոր ժամանակներում սիրահարված են մնացել Գյումրուն, ապրել Գյումրիում ու Գյումրիով, քաղաքի մութ ու ցուրտ, ուրախ ու տխուր օրերին և հիմա էլ պատրաստակամ են յուրաքանչյուր քայլով էլ ավելի զարգացնել ու հզորացնել իրենց մեծ տունը։ Մենք բոլորս ապրում ենք մեր քաղաքում, իրոք երբեք չենք լքել, սիրում ենք և պիտի անպայման մեր քաղաքը տեսնենք այնպիսին, ինչպիսին յուրաքանչյուրս ցանկանում ենք։ Ավելի ճիշտ, վստահ եմ, որ մենք ունենալու ենք տուրիստական գունավոր, լուսավոր, զբոսաշրջիկների մեծ հոսքով ու եռուզեռով զարգացող մշակութային քաղաք, որտեղ մեծը մեծ է, փոքրը փոքր, բալանսավորված սիրով և հարգանքով, և դա հնարավոր է քաղաքապետ Մարտուն Գրիգորյանի օրոք։ Ես հավատում եմ, որ մենք ապրելու ենք այն քաղաքում, որին արժանի ենք հենց մենք։ Գյումրին թասիբի քաղաք է, և «Մեր քաղաքը դաշինքի» համար էլ թասիբի հարց է վերադարձնել հայրաքաղաքի երբեմնի փառքն ու անունը։ Սիրելի գյումրեցիներ, այսօր բոլորիդ առաջ հայտարարում եմ, որ Մարտուն Գրիգորյան քաղաքապետը ի վիճակի կլինի փոխելու քաղաքում տրամադրություններն ու բարոյահոգեբանական վիճակը, կառուցելու այն անվտանգ, ապահով ու գունավոր քաղաքը, որտեղ կապրեն ժպտացող մարդիկ։ Մարտուն Գրիգորյան քաղաքապետի պարտքն է լինելու վերականգնել մեր քաղաքում հարգանքը հեղինակություններ ունեցող մարդկանց նկատմամբ, արժանապատվությունը, մարդկային ինքնասիրությունը, ընտանեկան արժեքները, հարգանքը մեծի ու փոքրի նկատմամբ։ Մարտուն Գրիգորյան քաղաքապետի օրոք իրեն գնահատված է զգալու բանվորը, արհեստավորը, բուժաշխատողը, մտավորականը, մշակութային գործիչը, զինվորականը, քաղծառայողը։ Մարտուն Գրիգորյան քաղաքապետի օրոք ուսանողն ու սպորտսմենը պիտի անեն ամեն ինչ, որ մեր քաղաքի փառքն ու ոսկյա մեդալի պաշարն ավելի լինի։ Մարտուն Գրիգորյան քաղաքապետն ամեն ինչ կանի, որպեսզի Գյումրին դառնա կանչող, պահանջված տուրիստական քաղաք, երիտասարդական գժական էներգիայով լի։ Դաշինքը վստահեցնում է, լավ գիտի, թե գյումրեցին ինչ քաղաքի է արժանի, և մարտի 30-ի արտահերթ ընտրություններից հետո էլ անցնելու է հենց այդ քաղաքը կառուցելու գործին։